Օկտեմբերի 22-ին Ադրբեջանի Հանրապետության Արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահի օգնական նախագահի աշխատակազմի Արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջեևը հանդիպել են Ադրբեջանում իսլամական համագործակցության կազմակերպության անդամ երկրների հավատարմագրված դեսպանների հետ։ Հանդիպանը քննարկվել են եղբայրական եւ բարեկամ մահմեդական երկրների հետ մեր երկրի հարաբերությունների հետագա անդլայնման կարևորությունը։ COP20-ի նախագահության գործընթացը, նոյեմբերին կայանալիք հանդիպման նախապատրաստման հարցերը, հետհակամարտային շրջանում տարածաշրջանում առկա իրավիճակը։ Մանրամասն քննարկվել են Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հեռանկարները և տարածաշրջանային անվտանգության այլ հարցեր։ Նախարար Ջեյհուն Բայրամովը ընդգծել է, որ եղբայրական մահմեդական երկրների հետ մեր երկրի խոր հարաբերությունները հիմնական առաջնահերթություններից են։ Նշվել է մեր սավոր արևելքում ընդլայնվող հակամարտության անթույլատրելությունը, Իսրայելիա-Պավեստինյան հակամարտությունը ՄԱԿ-ի վտանգության խորհրդի որոշումների և երկու պետությունների սկզբունքի իման վրա լուծելու կարևորությունը։ Մանրամասն տեղեկություններ ներկայացնելով Ադրբեջան-Հայկական հարաբերությունների կարգավորման գործընթացի մասին նախարար Ջեյհուն Բայրամովը նշել է, որ Ադրբեջանը ամենաշատ ջանքեր գործադրող կողմն է երկու խաղաղ բանակցությունների և գործընթացի առաջխաղացման ուղղությամբ։ Արդյունքում նշվել է, որ զգալի առաջընթաց արձանագրվել խաղաղ գործընթացում, հատկապես սահմանազատման հարցերում, պայմանավորվածություն է ձեռք բերվել սահմանի որոշակի հատվածի վերաբերյալ և համաձայնեցվել խաղաղության համաձայնագրի բազմաթիվ դրույքները։ Բայց այդ նշվել է, որ Նյու Յորքում և Ստամբուլում մանրամասն քննարկումներ են տեղի ունեցել համաձայնագրի մնացած դրույքների վերաբերյալ։ Սակայն Հայաստանի Հանրապետության մեջ նշված էր, որ մեր երկրի տարածքային ամբողջականության ուղղված տարածքային պահանջների շարունակումը սպառնալիք է կայուն խաղաղության կառուցման ուղղված ժանկերին։ Նշվել է նաև, որ Հայաստանը պետք է խուսափի այնպիսի քայլերից, ինչպիսիք են ռազմականացումը, որոնք կարող են հանգեցնել տարածաշրջանում էսկալացիայի։ Ադրբեջանի Հանրապետության նախագահի օգնական Հիքմետ Հաջեևը ուշադրություն է հրավիրել իսլամական համերաշխության կարևորության վրա և ընդգծել մեր երկրների այդ թվում իսլամական համագործակցության կազմակերպության, Արաբական պետությունների լիգայի և Պարսի ծոցի միջև երկում և բազմակողմ համագործակցության կարևորությանը։ Ընդգծվել է, որ Ադրբեջանը հավատարիմ է Հայաստանի հետ խաղաղ գործընթացին և որ Հայաստանի առաջարկած թերի խաղաղ համաձայնագիրը անընդունելի է։ Ընդգծվել է խաղաղության պայմանագրի մնացած դրույքների համաձայնեցման կարևորությունը, բայց այդ նշվել է, որ Հայաստանի ռազմականացումը տարածաշրջանում սպառնալիքի աղբյուր է։ Այնուհետև հանդիպումը շարունակվել է հարց ու պատասխաններով։